Ժողովուրդ այսօր գորես նոր արես դրի ֆոկու մեջ էր։ Էս ես կարամ հաստատեմ։ Թեման սոր դրա մասին է։ Ես չեմ խոսած իր այդ անկեղծ։ Ինքը չգիտե որ ես դրա մասին պիտի խոսամ։ Մեր Աստված խոսում է։ Ամեն։ Հալելույա։ Ժողովուրդ ջան, մի հատ հարց ձեզ։ Մի հատ հարց։ Ինչի համար է այստեղ։ Մեկ, եկել ենք ասում փառաբանենք, էլ ինչի մարեք ստեղ։ Խոսք առնելու, օքեյ, էլ ինչի մարեք ստեղ։ Կարոտել ենք, հետո, երորդը, էլ ինչի մարեք ստեղ։ Տերնական չէ, էլ ինչի մար։ Ասա։ Պատասխաններ ստանալու, ամեն, պատասխաններ ստանալու։ Կան էլ ինչ-որ բաներ, պատճառներ։ Շփվելու։ Ծառայությունն անելու։ Okay, շատ բաներ կա։ Ովքեր են ստեղ, որ իրանց բնավորությունը փոխվի։ Իմիջիայլոց մի քանիսը ձեռք բարձրացրեցին։ Ժողովուրդ ջան, ես ձեզ շատ եմ սիրում։ Հանիկուր ջան։ Տեսեք, մի հատ պատմություն պիտի պատմեմ նախքան սկսելը։ Ուրեմն ոմանք գիտեն, ոմանք չէ, ես իմ կյանքում շատ եմ շրջագայել։ Փոքր մանկան տարիքից արդեն ինձ սենց վեկարել են, մեկ տարել են ընդեղ, մեկ տարել են ընդեղ, մեկ տարել են ընդեղ, ասել են դե սկսի նորից, դե նորից սկսի, նորից սկսի, նորից սկսի։ 4 երկրում դպրոց եմ գնացել։ Ու ամեն անգամ դες ոնց որ նոր սկիզբ լիներ, նոր շրջապատ, նոր մարդիկ, նոր մթնոլորտ եւ այլ, նոր մշակույթ, նոր լեզու, մի խոսքով։ Ամեն ինչը նորայել է։ Ու երբ որ այդ սկսում էի դպրոցականին տարիքի ընթացքում, այդ նոր դասարանում սովորել եւ այլ, գիտեք մի հատ բան էր պատահում անընդհատ։ Ես մտածում էի, որ էս ինչ սախ վատն են, սխալ են մտածում, ես ճիշտ եմ մտածում, բայց ոչ մեկի մեջ չէր ուզում շփվել։ Ոնց որ մեկուսացած, սենց մենակ, այն սկզբի ընթացքում ասում է, տեսեք հա, ոչ մեկ ինչ չի հասկանում։ Ոչ մեկ ինչ չէր հասկանում այդ դպրոցում։ Ասում է, լտես հա, բայց ես գիտեմ, որ ես ճիշտ կրթություն եմ ստացել, ես ճիշտ բնավորություն ունեմ, ես ճիշտ եմ, մնացած ուղղակի ինչ չեն հասկանում, իրանք սխալ են դրա համար։ Ու որ ինձանից սենց մի քիչ իրանց հեռու էին պահում, ես ոնց որ մի հատ սենց Պարիս կազմած լինեի իմ կողքը, սենց մեկուսացած լինեի ու ոչ մեկին չթողեի։ Ու շատ անգամ մի փոքր բանից ես կնեղանայի։ Ամեն։ Պատահելած էր այդ սենց բաներ, սիրելիներս։ Ու հետո մի քիչ մեծացա, տարիքս արդեն 2 թիվ էր գրվում, 10 տարեկան դառա, 11, 12, մի խոսքով, սկսեցի ինչ-որ մի բան սենց մտածել, էլի, ասի լավ, կարող է մենակ ուրիշները չեն մեղավոր, կարող է ինչ-որ բան կա, որ ես էլ, էլի, չեմ նպաստում, որ ես էլ մտնեմ այդ շրջապատ, ես էլ մտնեմ այդ բանը, ես էլ բաժին ունենամ այդ բաների մեջ, մի խոսքով։ Բայց ասում էի, անցնում գնում էր, բայց ես իմ բնավորությունը, իմ բնավորության գծերը մի խոսքով, ինչ որ ունեի, ոնց կար մնում էր։ Որովհետև ես հասկացել էի այն ժամանակի փրթե, ես ճիշտ եմ, մնացածը սխալ են։ Հետո եկավ որոշ տարիք էլ անցավ, դառա արդեն 16, 17, 18, մի քիչ ուղեղս հասունացավ, սկսեցի վերլուծել ինչի համար է այդպես, որ որոշ մարդկանց հետ ես ուղղակի չէի կարում խոսայի, որ նույնիսկ ընենց էր, որ ինքը որ մի բան ասում էր, ես է դրանից գայթակղվում էի, ներվայնանում էի, ու հետո եկավ մի տարիք արդեն բարձրագույն դպրոցում եմ, նորից նոր սկիզբ, նոր շրջապատ եւ այլ, մի բան որոշեցի, ասեցի սրանից հետո, հələ մի հատ քո մասին չես մտածում, հələ մի հատ դու քոնը մի կողմ ես դնում, մտածում ես ինչն է լավը դիմացինիդ համար։ Ստեղ մեկը վաու ասեց։
Դա շատ դժվար բան է, չէ՞ Մոքի ջան։ Տենց է։ Որոշում կայացեցի, բայց ջերի չէր ստացվում։ Ժողովուրդ, իմ եսը այնքան այնպես մի հատ ձևավորված էր արդեն, այնպես մի դաջված էր իմ սրտում, իմ յենթագիտակցության մեջ արդեն այնպես էր խորը արմատ գցել, որ ուղղակի հնարավոր չէր, ինչքան էլ որոշում մտքովս կայացնում էի, չէր փոխվում։ Ընդհանրապես չէր փոխվում, սիրելիներս։ Ես չեմ ասում, որ միշտ ասենց էլ է, չէ։ Ես խոսում եմ որոշակի մարդկանց հետ։ Կա լավ ընկերներ էլ ունեցել եմ իմ մտածելակերպով, ես իրանց թողել եմ, եկեք իմ շրջապատը, Ժորժ ջան, դուք իմ նման եք մտածում, եկեք իրար հետ sense մի հատ ակումբ կազմենք մեր դասանում, մեր կուրսում, մի խոսքով, մենք մերոնցով շարժվենք։ Այն մնացածը սխալ են։ Հանգիստ թողեք դրանց։ Այս մի հատ պատմություն է։ Խի եմ այս պատմությունը պատմում, սիրելիներս։ Գիտեք, մենք ստեղ եկեղեցի գալով շատ նմանություններ գտա։ Ու ասեմ ձեզ, ես շատերի աշկից ընկնելու եմ սոր։ Ես կատակ չեմ անում։ Ես կատակ չեմ անում։ Ուղղակի Եթե Աստված խոսում է Ժողովուրդ ջան, ավելի լավ է իրան հնազանդվեք։ Մեկն է իմ արդի ինչ կմտածի։ Մեկն է ինչ կասի քո մասին, լավն ես, վատն ես, ահա քեզ շատ էի սիրում, ես ինչ դարար։ Եթե Աստված խոսած ուրեմն հնազանդվեք։ Ու եթե Աստված ասել է, խոսա նեղանալու, չնեղանալու, այն մեկին ասիր, ինչ չասեցիր։ Այն մեկը բարձացավ, ինքը եկավ ծառայեց, ես ծառայեցի, այն էս։ Ժողովուրդ ջան, ես որտեղ ենք։ Ինչի մասին է խոսքը գնում։ Խի ենք ստեղ հավաքվել։ Ինչն է մեր նպատակը վերջի վերջո։ Եկել ենք լավ ժամանակ անցկացնենք, թե ինչ-որ մի բան ստանանք։ Ինչ-որ մի բան փոխվի մեր կյանքում։ Մեր բնավորությունը սկսի նոր ձևավորվել։ Մենք նոր արարած ենք վերջի վերջո, չէ՞, Աստծո խոսքն ասում է։ Եթե նոր արարած եք, ուրեմն մեր ամեն ինչն է նոր։ Նաև բնավորությունը։ Հա, այս անցանք։ Աշխատանքի վայրում մոռացա ասեմ, ավելի Ի դպրոցում որոշ ձևով հնարավոր էր, բայց աշխատանքի վայրում ընդհանրապես հնարավոր չէր տենց առաջ գնալ սիրելիներս։ Ես սկսեցի գործս, էլի նույն մտածելակերպով, էլի նույն այդ բանով, ու զգացի չէ, էլի ոմանց հետ կարում եմ լեզու բերան գտնեմ, բայց այն մարդկանց հետ, որ բան են որոշում, չեմ կարում։ Ինչի համար, որովհետև իրանք ինձնից բարձր են։ Եթե իրանք ասում են իմ դուրը չի գալ, ես չէի ենթարկվում։ Ես հակառակվում եմ, ես ասում եմ, չէ, դուք չգիտեք, ես գիտեմ, իմ ասածն է ճիշտ, ես եմ ճիշտ ասում։ Ու ես զգում եմ, որ այդ նույն պարիսպը նորից շարում եմ կողքը, նորից մեկուսանում էի ու առաջ չէր գնում։ Ու ես մտածում էի, իրան եմ վատություն անում դրանով։ Բայց վերջի վերջո ես ինձ էի վատություն անում, սիրելիներս։ Տեսեք, Աստծո խոսքը մի հատ շատ հետաքրքիր տեղ ունի։ Մատթեոս 24-ում Հիսուսի խոսքերն են սրանք։ Ով է հավատում, որ մենք իրոք գտնվում ենք վերջին օրերում։ Հավատում ես։ Մեր Տերն ասել է դուք չգիտեք ժամը, բայց գիտեք սեզոնը։ Ժամանակը գիտեք, տվել է, որ ինչեր պիտի լինեն։ Տենում ենք կամաց, Ժողովուրդ ջան։ Ամեն բան ընկնում է իր տեղը, վերջին օրերն են։ Ու մեր Աստված իմանալով հանդերձ տեսեք ինչ ասում, ասում է եւ այն ժամանակ շատերը կգայթակղվեն։ Այս գայթակղվել բառը, ես այս գայթակղվել բառուց շատ եմ գայթակղվել։ Շատերը կնեղանան։ Վերջին ժամանակներում շատերը կմեկուսանան։ Վերջին ժամանակներում շատերը կփակվեն։ Վերջին ժամանակներում մարդիկ կկարծեն իրենց կարծիքն է ճիշտը, մնացածինը սխալ։ Վերջին ժամանակներում մարդիկ իրենցը կստեղծեն, իրենց համամիտ մարդկանց հետ։ Բայց ովքեր են համաձայն ինձ հետ, Ժողովուրդ ջան, որ բացարձակ ճշմարտությունը Աստծո խոսքն է։ Եթե մենք մտնում ենք դիսկուսիայի մեջ, նորմալ է, դիսկուսիա լինում է, որովհետև բոլորս նույն կարծիքի չենք էլ կարա լինենք, սիրելիներս։ Բայց եթե մտնում ենք դիսկուսիայի մեջ, Գորը մի անգամ ինձ լավ բան ասեց։ Ինքը իր շրջապատում էր ասեց Ժողովուրդ ջան, եթե հիմա դիսկուսիայի մեջ ենք մտնում, եկեք մի բան որոշենք։ Որովհետև ես կարամ իմ կարծիքը ասեմ, դու կարաս քոնը ասես, վերջին ոչ մի բան դուրս չգա։ Բայց եթե մենք համաձայնվենք, որ կա բացարձակ ճշմարտություն, ու այդ մեր դիսկուսիան դրան համապատասխան ենք վարում,
Ուրեմն ես համաձայն եմ, եկեք դիսկուսիայի մտնենք։ Ու այդ բացարձակ ճշմարտությունը Աստծո խոսքն է, սիրելիներս։ Եթե Աստված գրել է, եթե այդ հավիտենական խոսքը կա, ժողովուրդ ջան, ու մինչև սորել կա ու չի փոխվել, ուրեմն ինչ որ ճշմարտություն կա դրա մեջ։ Ու պիտի դրանով շարժվենք։ Եկեք մեր կարծիքը դրան համապատասխանեցնենք, օքեյ։ Մեր Աստված ասում է շատերը կգայթակղվեն, հետո կշարունակում է եւ կմատնեն։ Եվ կատեն։ Ասեմ դες, սա տարբեր բաներ չեն, սիրելիներս, սա իրեր հետևող երևույթներ են։ Առաջինը գայթակղվում ես, նեղանում ես, մեկուսանում ես, հետո մատնում ես, հետո սկսում ես ատել։ Ու տեսեք, մենք մատնել բառը որ կա, մենք շատ անգամ հենց չենք արել, մենք մտածում ենք հուդան մատնեց, հա, այդ է մատնելը։ Չէ, ժողովուրդ ջան, գիտեք մատնել ինչա։ Որ դու քո շահը քո մոտիկ ընկերոջ հաշվին ես փնտրում։ Այդ մատնել է։ Ինձ հետ եք։ Կմատնեն, այսինքն իրենց շահը կգերադասեն դիմացինի շահից, իրա հաշվի նույնիսկ։ Ու հետո կատեն, իմիջիալոց այս ատել որ գրած է, չի նշանակում որ դու սկսում ես սենց բանով զայրույթով լցվես, սենց դժվարած մի խոսքով ուզում ես սպանես, բանանես, չէ, դրա մասին չի խոսում Հիսուսը։ Խոսում է սիրո բացարձակ պակասությունից։ Զերո, ուղղակի զերո սեր, այդ դրա մասին է խոսում, որ ասում է ատել։ Մի ուրիշ խոսք էլ ասում է, ով որ իր որդուն չատեր, հիշում եք, չէ, Հիսուսի խոսքն, ասում եք, ոնց իմ որդուս ատեմ, չէ, դրա մասին չի խոսում։ Ասում է, եթե իմ նկատմամբ սերը համեմատած քո որդու սիրո հետ զրո չի, իմ հետ բաժին չունես։ Դրա մասին է, չի ասում ատի քո որդուն, սիրելիներս։ Ասում է համեմատությունը տես։ Առաջինը ես եմ։ Ամեն։ Ու հետո շարունակում է, եւ շատ սուտ մարգարեներ դուրս կգան, չէ, հետ գնա։ Եվ շատ սուտ մարգարեներ դուրս կգան եւ շատերին կմոլորեցնեն։ Եվ աներունության շատանալու պատճառով շատերի սերը կսարշի։ Այս այդ ատելն է։ Սերը սարելը։ Բայց ոչ ով մինչև վերջը, ով որ մինչև վերջ համբեր է, նա կփրկվի։ Ովքեր են ինձ հետ համաձայն, որ այս խոսքը որ գրվել է, Հիսուսը չի խոսում աշխարհի մասին, այլ խոսում է եկեղեցու մասին։ Համաձայն եք ինձ հետ։ Ովքեր որ չեն կարող համաձայնել, եկեք ցույց տամ։ Այն որ գրած է շատերի սերը կսարչի, գիտեք ինչ բառ է այդ սեր բառի մեջ գրված հունարենում։ Ագապե։ Աշխարհը այդ ագապեն չունի, սերներս, այդ աստվածային սերն է։ Ու երբ որ գրում է որ այդ սերը կսարչի, այդ եկեղեցու մեջ այդ սերը կսարչի։ Ու հետո շարունակում ասում, բայց ով որ մինչև վերջ համբեր է կփրկվի։ Այս աշխարհի մարդիկ որ ինչքան ուզում է համբերեն, փրկություն չկա։ Ամեն։ Ինձ հետ եք։ Եկեք շարժվենք առաջ։ Տեսեք։ Ուզում եմ հիմա բացարձակ անկեղծություն ձեզանից, ձեներս։ Ովքեր են ինչ որ մեկից այս եկեղեցու մեջ վիրավորված։ Ձեռքներ բարձրացրեք։ Այս պահին կամ եղել։ Բարձրացրեք ձեռքներդ։ Անկեղծել եք ձեր հետ։ Ովքեր են գայթակղված էլ այդ նկատի ունեմ այս եկեղեցու ինչ որ մի անձից։ Նորից եմ հարցս տալի։ Անկեղծել եք ձեր հետ ու Աստծո հետ։ Քննեք մի հատ։ Իսկ եթե ասում եմ այս եկեղեցու մեջ նաև կոնտանիքն էլ է մտնում, սիրելիս, եթե ստեղ է կոնտանիքը։ Էսի ազատագրության process է, ժողովուրդ ջան, այս դրա մարեմ ասում, okay? Սոր ազատագրության բանա, կիրակիա։ Հա, պատրաստեք։ Կարող անես բաներ տենակ, կամ անես բաներ զգաք, որ կյանքում չեք զգացելա։ Որ սկսի արդեն ներսներում ինչ-որ բաներ վառվել։ Սկսի արդեն սենց բրդում է ինչ-որ մի բան։ Գնա մի հատ գրգի։ Գնա մի հատ պաչի։ Տեսեք, Սողոմոնը ասում է, այն մարդը, որ վիրավորված է, որ գայթակղված է,
որ նեղացած է, ամուր քաղաքից պինդա, ինչ նկատի ունի, հլը փոխեք մի հատ հաջորդ ֆոլյան, տեսեք են ժամանակ քաղաքները սենց այլ է, մի հատ Պարիսպ են կառուցե կողքը, որ թշնամին գալուց շատ դժվար կարենա մտնի, ու այն եղբայրը կամ քույրը, որ վիրավորված է, որ գայթակղված է, ինքը ստինքյան առանց իր գիտակցության, այդ Պարիսպը կառուցում է իր շուրջ, սիրելիս, ու գիտեք ում է թույլ տարի ներս, որ ասում է, այն ժամանակ ասում է մի հատ պասպորտը ցույց տենամ դու ինչ որտեղի քաղաքացի ես, ինչոց ես եւ այլ, որ նոր թույլ տային։ Ինքն էլ սենց ասում, հələ ասա տենամ դու ոնց ես մտածում։ Եթե ճիշտ ես, իմ նման ես մտածում, արի մտի։ Արի մտի ներս։ Արի մտի ներս։ Իրար հետ նստենք կոֆե խմենք մի հատ։ Սողոմոնը դրա մասին է խոսում, որ ասում է, այդ նեղացած եղբայրը կամ քույրը այս է կառուցում։ Մի հատ հետ կգնաք ու հետո մի հատ խոսք շարունակում, վեճերը Բերթին Նիգերին են նման։ Մի հատ երկու հատ առաջ գնացեք։ Այսենց, ինչ ուրիշ կարծիք հիմա մոտենում է, ինչ ուրիշ խոսք մոտենում է, ինքը փակ է դրա համար։ Ինչքան էլ ուզում է, դա ճիշտ է լինի, սիրելիներս, կապ չունի։ Ինքը արդեն իր մեջ այդ որոշումը կայացրել է, ինքը ստինքյան ու փակվել է։ Ես մոռացա մի բան ասեմ, սիրելիներս, ամենասկզբից։ Այս խոսքը առաջին ինձ է վերաբերվում։ Հետո ընտանիքիս, հետո մնացածին։ Okay? Հա։ Անցնենք հաջորդ ֆոլյան։ Որովհետև թեև մարմնով ենք վարվում, բայց մարմնավորապես չենք զինություն անում։ Որովհետև մեր զինության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր։ Բերդեր քանդելու խորհուրդներ են քանդում։ Եվ ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ եւ գերի ենք բռնում ամեն միտ Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Հիմա Պողոսն ասում է, լսեք, այն ժամանակ այդ Պարիսպը քանդելու համար պատրաստվել են զենք, զինամթերք եւ այլ, որ այդ Պարիսպը պիտի քանդեն մտնեն։ Մեր Պողոսն ասում է, Ժորժ ջան, այսօր բան չի փոխվե։ Այդ հոգեվոր Պարիսպը, որ այդ մարդը կառուցել է, այդ զենքերով չես քանդում։ Այդ բերդերը ու այդ խորհուրդները դրանով չես քանդում։ Հետո շարունակում է. ամեն բարձրություն ու գոռոզություն, որ Աստծո գիտության դեմ է, գերի ենք բռնում ու ամեն միտ Քրիստոսին ենք հնազանդեցնում։ Ասում ենք, եղբայրս, քույրս, եթե դու եկել ես այս եկեղեցի կամ ինչ որ ուրիշ եկեղեցի Աստծո խոսքը լսելու, քո բնավորությունը փոխելու, ուրեմն պատրաստ եղիր Քրիստոսի ճշմարտությունը narև ընդունելու։ Եթե պատրաստ չես, մեղք եք, ժողովուրդ ջան, ժամանակ մեծ վակ, գնացեք այս աշխարհը վայելեք։ Սա մի քիչ կարող է կոպիտ հնչի, սիրելիներս, բայց մի քիչ որ խորն ես մտածում, սա մեջ ճշմարտություն կա։ Որովհետև եթե դու ինչ-որ մի բան անում ես, ուղակի հենց այնց, ուղակի հենց այնպես, ավելի լավ է չանես, գնա ուրիշ բանի համար ժամանակդ ծախսի։ Քո ժամանակը թանկ է։ Ու եթե դու հասկացել ես, որ չէ, այս խոսքի մեջ կա ճշմարտություն, հավիտենություն, հավիտենական կյանք, ուրեմն եկեք հնազանդվենք այս խոսքին։ Եկեք մեր եսը մի կողմ դնենք։ Եկեք մեր հպարտությունը կոդրենք։ Հեշտ բաներ չեմ ասում, Ժողովուրդ ջան։ Դժվար բաներ են։ Շատ դժվար են։ Ու ցավալի է։ Բայց եթե որոշումը կայացնում ես ու անում ես, օրհնությունն էլ ես տենում։ Ու այն մարդը այն ժամանակ, որ ես մտածում եմ, ես իմ Պարիսպը կառուցել եմ, իմ մտածելակերպով է աշխատանքի վայրում։ Ես մտածում եմ, հիմա այդ աշխատանքի վայրում պիտի առաջ գնամ։ Բայց չէ գիտակցում, որ ես ինձ եմ դրանով վնասում։ Ու Ժողովուրդ ջան, եկեք մի հատ անկեղծ լինենք մենք մեր հետ։ Եկել ենք ստեղ տարբեր տեղերից բոլորս։ Տարբեր դաստիարակություն ստացած, տարբեր բաներ տեսած, տարբեր մշակույթի մեջ նույնիսկ։ Տարբեր մտածելակերպի մարդիկ հավաքվել ենք բոլորս ստեղ, չենք եկել ստեղ տիկնիկային թատրոն խաղանք։ Ու եթե եկել ենք ստեղ, բախումներ էլ լինելու։ Ու եղել է, ու պիտի լինի։ Բան չի փոխվել։ Բայց մի բան կա։ Այդ բախումների մեջ դու ո՞նց ես վարվում։
Դու ո՞նց ես այդ ամեն ինչը վերլուծում։ Քո եսով, արա դա ո՞նց ինչ իրավունք ուներ ինձ դες բան ասել։ Ո՞նց կարար ինքը իմ հետ տենց խոսար, կամ ո՞նց կարար ինքը տենց բան ասեր։ Շատ է գլուր։ Հաջորդ խոսքը տեսեք, նույնց վերադառնանք Մատթեոսի մեջ գրված Հիսուսի խոսքերը։ Ասում է այն ժամանակ շատերը կգայթակղվեն։ Տեսեք Հիսուսն ասում է շատերը կգայթակղվեն, որտեղ եկեղեցու մեջ։ Շատերը ժողովուրդ ջան։ Ու շարունակում է, եւ իրար կմատնեն եւ իրար կատեն եւ շատ սուտ մարգարեներ դուրս կգան։ Տեսեք, Հիսուսը ասում է, եթե գայթակղվեցիր, դու դուր ես բացում սուտ մարգարեների համար քո կյանքում։ Որովհետև դու քո Փարիսը կառուցելուց հետո բոլորի ներս չես թողում, մենակ քո համամիտ մարդկանց մասին ես դու նրանց ես մենակ ներս թողնում, չէ՞։ Հիսուսը դրանց անվանում է սուտ մարգարեներ, որովհետև իրանք քո սրտին համաձայն խոսքեր են քեզ ասում, որ քո դուրը գալիս է։ Ասա է այ ախպեր, ասա է։ Չեն հասկանում մեզ։ Ինչքան նամյոգներ տվեցի, ինչքան բաներ ասեցի, չեն ջոգում, ժողովուրդ ջան, ջոգում ենք։ Ամեն ինչ ենք ջոգում։ Բայց ստեղ հարցը նա, լավ, մեր նպատակը ստեղ որն է, իրար ջոգացնենք, կռիվանենք, էթանք ամեն մեկս տներով։ Էսա։ Չէ։ Այս տակությունա տվե։ Շարունակում եմ։ Չէ, հետ գնա, չեմ բրծե։ Մի բան արա սպոյլերն ես անում։ Եվ շատերին կմոլորեցնեն։ Այդ որ շատերին, այն վերևի շատերին։ Այն որ շատերը կգայթակղվեն, այդ գայթակղվածներին կմոլորեցնեն։ Չէ՞։ Շարունակում ենք։ Եվ անարենության շատանալու պատճառով է այդ նույն շատերի սերը կսարչի։ Այդ գայթակղված մարդու սերը կսարչի, ոչ թե այն ումից որ դու գայթակղվել ես։ Այլ հենց քո սերը կսարչի դրանից։ Ժողովուրդ ջան։ Չէ, չեմ թխում։ Հիսուսը այդ սուտ մարգարեներին ասում է գայլեր են գարան տեսքով։ Մի հատ փոխա։ Այսենց։ Տեսեք ասում է գարեր են գայլան տեսքով, չի ասում հովիվներ են գարան տեսքով։ Ժողովուրդ ջան, Հիսուս ասում է այդ մատնողները, այդ սխալ, այդ սուտ մարգարեները Այն ստեղի կանգնածների մասին չի խոսում, այստեղի եկեղեցիների հովիվների մասին չի խոսում, գառների մասին է խոսում։ Ու մի հատ եղբայր կա, ասում է, ես կարամ վկայեմ իմ կյանքից, որ շատ եկեղեցիներում եմ ելել, բայց ավելի շատ սուտ մարգարեներ այդ գայլերին հանդիպել եմ նստած, քան թե դեմը կանգնած։ Հաջորդ ֆոլիան մի հատ բացեք։ Ու այդ գայլերի տակտիկան գիտեք որն է։ Գայլը գառանը ոնց է բռնում։ Մեկուսացնում է հոտից, առանձնացնում է, որ հեշտ լինի։ Ժողովուրդ ջան, հիմա տեսեք, ես դες սիրում եմ դրա համար եմ ասում, Ժողովուրդ ջան, եթե ես դες չսիրեի, ինձ շատ պետք էր վադամարդ դառնայի։ Տենց հա թե չէ։ Տենց հա թե չէ։ Հա թե չէ։ Ադես ախպերս։ Պետք էր։
Ինքնահաճո մարդը իր ցանկությունն է որոնում։ Ամեն հաջողության խորհուրդ, այսինքն խորհրդի դեմ բորբոքվում է։ Այդ ինքնահաճո մարդը Ժորժ ջան, չասենք եսասերնա, որ սենց դուրս է գալի իրանից, որ տենում ես, չէ, դրա մասին չի խոսում, այդ պարզ երևում է, չէ, դրա մասին չի խոսում Հիսուսը, Աստծո խոսքը դրա մասին չի խոսում, խոսում է այն մարդկանց մասին, որ նույնիսկ իրենցից չեն հասկացել, որ այդ դրա մեջ են, որ մտածում են, հա չէ, ես խոնար եմ, բայց իրավիճակի մեջ հեշտ չի երևում, Ժողովուրդ ջան, խոնարհությունը Ես էլ ասեմ Խոնարհությունը այն չէ, որ սուսուփուզ նստած ես, բան չես խոսում, մեկն էլ գալիս է, ասենց երեսը թեքում ես կողքի Այդ չի խոնարհությունը Իսկ Մովսեսը գիտեք ինչ ա գրել Իր մասին, Մովսեսը ինքը իր մասին ա գրել Ասում եմ Մովսես ամենախոնար մարդն էր այս աշխարհի մեջ։ Հիմա եկեք համաձայնվենք, որ փաստորեն կարող ենք սխալ ենք հասկացել այդ խոնարհություն ասածը։ Հա, որ Մովսեսը ինքը իր մասին գրում է ես ամենախոնար մարդն եմ։ Հա? Այդ մենք ասենք ինքը մեծամիտ է։ Պարծենում է, հələ տեսես գորոզին, հələ տես ինչ երա գրեմ իր մասին։ Չէ, Ժորժ ջան, իրական խոնարհությունը գիտեք որն է։ Աստծուն մոտիկ լինելը։ Ու Մովսեսը ճիշտ էր ասում, այն ժամանակ իրանից մոտիկ մարդ չկար Աստծուն։ Ինքը երես շփվում էր իր հետ։ Ու ինքը խոնարհություն դրանով է բանանում։ Այսինքն, ի՞նչ է նշանակում։ Եթե դու Աստծո խոսքին հնազանդ ես, որովհետև մենակ հնազանդը կարա մոտիկ լինի Աստծուն։ Եթե դու Աստծուն հնազանդ ես, ուրեմն խոնարհ ես։ Չի ասում, որ եկան նստին գլխիդ, մի հատ էլ ասիր, հա մի հատ էլ նստեք։ Այդ չի խոնարհությունը։ Բայց մի ուրիշտեղ Հիսուսն ասում է, եթե հա խփեցին, այն էլ դեմ տուր։ Ինքը ուզում ասի, մի չարով պատասխանի։ Չի ասում, մի հատ էլ ստեղ խփա։ Այդ իր ասածի իմաստը այդ չի։ Ինքը ասում է, դու էլ մի գնա խփի։ Ասում է, չարով մեկ պատասխանի։ Բարով պատասխանեք, բարիով։ Ու երբ որ մեկուսացրեց գայլը, ստեղծվեց ինչ-որ կարծիք, մնացածից դուրս, Ժողովուրդ ջան, իմ նման մտածեցին այդ ժամանակ, որ բոլորը սխալ են, մենք ճիշտ ենք։ Ստեղ մեկը չկա, որին չի վերաբերում այս խոսքը Ժողովուրդ, նորից եմ կրկնում։ Ստեղ մեկը չկա, որին այս խոսքը չի վերաբերում։ Okay? Հաջորդ ֆոլիան, տեսեք։ Անօրենության, այսինքն նույնից այդ խոսքն է, անօրենության շատանալու պատճառով է շատերի սերը կսարճի, բայց ով որ մինչև վերջ համբերե, նա կփրկվի։ Անօրենություն, Ժողովուրդ ջան, անոմիա բառն է հունարենում, որը նշանակում է Աստծո իշխանությանը չհանձնվել։ Էդի անօրենությունը։ Այսինքն, Աստծո իշխանությունը որն է, Աստծո բացարձակ իշխանությունը որն է, եթե մի բան ասել է, դու այդ դրան չես պահում այդ խոսքը չպահեցիր, դու անհնազանդ եղար։ Դու չհանձնվեցիր իր իշխանությանը։ Դրանով դու դարձար անօրեն։ Այսինքն, ինչ է ուզում ասի Հիսուսը սրանով։ Գալու է մի պահ, որ այդ մարդիկ բաժանվելու են, sense մեկուսանալու են, գայթակղվելու են, նեղանալու են եւ այլ, ու ստեղծելու են Փարիսպ իրեն շուրջը, ու կողքից գալու են, ասեն, Ժորժ ջան, եկեք մի հատ խոսանք։ Փորձեն այդ Փարիսպները քանդել, փորձեն այդ բերթերը քանդել։ Բայց ասում է, այդ խոսքին չլսեցին։ Ու դրանով եղան անօրեն։ Ու այդ շատացավ, որովհետև էդի սենց շպիրալա։ Գերմաներենում ասում են Teufel շպիրալ է։ Որ մեկը մեկին հետևող բան է, երևույթ է։ Ու այդ դրանով սկսում է այդ շատանալ այդ process-ը, դրանով անօրենությունն է շատանում։ Ու դրանից հետո այդ սերը, այդ ագապեն, այդ աստվածայինը, որովհետև արդեն մեկը մեկին չի ուզում լսի, մեկը մեկին բանտեղ չի ուզում դնի, բաժանվեցին գնացին։
Հիմա տեսեք, մի հատ ներբույցում։ Ժողովուրդ ջան, ես էլ եմ դրա մեջ եղել, գայթակղված եղել, նեղացած եղել, վիրավորված եղել, բայց չնկատե։ Ես ինձ համոզել եմ, որ դու Աստծո խոսքը այնքան լավ գիտես, դու չես կարող գայթակղվես։ Ես ինձ համոզել եմ, մտածելով, որ եթե ես ծուգեբն անեմ, ոնց է հայերեն, խոստովանեմ, որ իրոք վիրավորված եմ, նեղացած եմ, դա կլինի իմ կողմից թուլություն։ Որովհետև մտածում եմ, եթե դու ստեղ քարոզում ես, դու պետք է ամեն խոսքի մեջ կատարյալ լինես։ Եթե չեղար, մարդիկ կգայթակղվեն դրանից։ Չհասկանալով, որ ես ինձ եմ վնասում դրանով, սիրելիներս։ Ու մի բան էլ կա։ Ասենք եղավ, ու լինում է, ու լինելու է։ Չէ՞։ Հիմա այն մարդիկ, որ իրոք խոսքին համաձայն են գնում, ոնց շահեն այդ քրոջը կամ եղբորը հիմա։ Ոնց։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, Աստծո խոսքը սենց տպասնելով չեք կարող շահեք։ Դրանից ավելի գայթակղություն եք բերելու, որովհետև հենց այնպես չի ասում Հիսուսը, մեկ այնքան էլ ասես, ինքը անօրեն է արդեն, չի հնազանդվելու դրան, որովհետև ինքը մեկուսացել է, վերջ։ Ժողովուրդ ջան, ես սրա պատասխանը մինչև սոց չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ մեր Աստված մեզ չի կանչել կրոնավորության մեջ։ Մեր Աստված չի կանչել, որ մենք դատավոր խաղանք այս աշխարհում։ Okay? Մեր Աստված մեզ չի կանչել, որ մենք իր տեղը որոշենք։ Մեր Աստված ասելա սիրի, աղոթի, ու եթե ինչ-որ մի բան կա, որ կարաս օգտակար լինես դրանով, արա։ Թե հիմա կշահես, թե չես շահի, էդի քո գործը չի։ Դու քոնի մեջ ճիշտ եղիր։ Դու պատասխանատու չես նույնիսկ քո որդու, քո զավակի համար, սիրելիներս։ Այն իմաստով, որ նա կփրկվի թե չէ։ Դու ճիշտ վարվի, վերջնական որոշումը Իրանն է էլի։ Դու ճիշտ դաստիարակություն տուր, էլի Իրանն է որոշումը։ Այդ է քո պարտականությունը, Աստծո խոսքով։ Նույնիսկ քո եղբոր համար, դու ճիշտ վարվի, թող ինքը գայթակղվի էլի։ Լինելու են, ժողովուրդ ջան, լինելու է։ Բան չի փոխվելու։ Էս արեգակի տակ նոր բան չկա։ Գերմաներենում մի հատ խոսք կա։ Ասում եմ, die Vergangenheit wiederholt sich nicht, aber sie reimt sich։ Այսինքն ինչ են ժամանակը էլ է, այսօր էլ կա, վաղն էլ լինելու։ Ու տեսեք մի բան էլ ասեմ։ Հիշում եք, այս եկեղեցին գոռը եկավ, բան արեցինք, չէ, որ տեսեք ծափահարություններ գովեցինք, ամեն, պետք է։ Հիշում եք ոնց ենք սկսել։ Հոգով։ Հիշում եք ինչ ուրախություն կար։ Ես այդ ուրախությունը կարոտում եմ։ Հիշում եք, որ մարդիկ մտնում էին դրսից, ասում են, այս մտնոլորտը ստե ուրիշ է։ Այսօր որ այդ մարդը մտնում է, չի տենում։ Մենք հոգով սկսեցինք, ուզում ենք մարմնով ավարտենք։ Ինչի համար, որովհետև մեր եսը մեզ թույլ չի տալի, որ այո, կան բաներ, որ սխալվել եմ, կան բաներ, որ չգիտեմ, կան բաներ, որի խորհուրդը ես ունեմ, կան բաներ, որ խորհուրդը ստացել եմ, բայց չեմ արել, բայց պարզություն, կա պարզություն, կա անկեղծություն։ Նենց չի է, որ գալիս է արդեն գայթակղված մարդուն սենց է ժողովուրդ ջան, դուք ձեզ մեջ քննեք, թե իրոք գայթակղված եք, նեղացած եք տվյալ մարդուց, թե չէ, երբ որ դու իրան տենում ես, առաջի զգացմունքը, որ քո մեջ գալիս է, ինչ է։
Ասում ես էլ այդ պրճկվածի հակած է։ Ասում ես հելը դրան, սոր 1, վաղը 2, իրանից լտես ինչ մեծ կարծիք ունի։ Ասում ես լտես, բերեցին առաջ բեմ ծափահարեցին։ Ժողովուրդ ջան, մի հատ գաղտնիք ձեզ ասեմ, եթե մեկի հաջողությունով չուրախացար, անկեղծ չուրախացար, այդ հաջողությանը չես հասնի։ Տիոչ ես պայն խնդրում տե ջան, պրծնեմ էթամ, էլի։ Տեսեք հաջորդ ֆոլիա մի հատ բացեք։ Կա գայթակղության երկու տեսակ։ Որ իրական վիրավորել է քեզ տվյալ մարդը։ Այո, դու ճիշտ ես, ինքը քեզ վիրավորել է։ Դու ճիշտ ես։ Իրոք սխալ բան արել։ Եվ կա երկրորդը, որը ուղղակի սխալ ես կարող հասկացել։ Երկրորդի մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ իրական վիրավորանքի մասին, որովհետև դա ավելի շատ է, քան ստենթուր իմացությունը։ Որ այո, մարդը չգիտակցելով, իր մի խոսքով, իր պահվածքով, իր արածով քեզ վիրավորել է։ Հենց եկեղեցու մեջ ժողովուրդ ջան, մեր մասին եմ խոսում, ուրիշի մասին չեմ խոսում։ Այսօր մեր եկեղեցու մասին եմ խոսում։ Անընդհատ ասում ենք, չէ, ուրիշ եկեղեցիների մասին եմ խոսում, չէ, մեր մասին եմ խոսում։ Մեր մասին եմ խոսում, որ գալիս ենք, բայց չկա միաբանություն, որ գալիս ենք, որ չկա սեր, որ գալիս ենք, չկա պարզություն։ Կրոնական դեմքներս հակած, ժպիտով սենց մտնում ենք, այս ժամանակը երբ պետք է անցնի, որ գնանք, ու ամեն անգամ մեթալուց հետո գլխացավանքով ենք եթում։ Խի։ Ինչի համար։ Ինչ ենք խաղում ստեղ, ժողովուրդ ջան։ Եկեղեցի, չէ, եկեղեցի չեն խաղում։ Եկեղեցի լինում են։ Ու եթե եկեղեցի ենք, եթե Քրիստոսի մարմինն ենք, ուրեմն եկեք իր խոսքը լուրջ ընդունենք։ Հաջորդ ֆոլիան մի հատ բացեք, տղեկ։ Հիմա խոսալու եմ հենց եկեղեցու մասին, լավ, դե թե որ տենց է, որ այդքան դժվարություններ կան այդ եկեղեցում, բա լավ Աստված խիա ուզում, որ մենք հավաքվենք։ Բայց չգիտի, որ սենց կռիվներ ա լինելու, անհամաձայնություններ ա լինելու, մեկը մեկին չի հասկանալու, նեղանալու է մեկը մյուսից, որ դա տեղա ես չեմ գալու։ Չէ՞։ Ժորժ ջան, մի բան էլ ասեմ։ Դու քո համար ես պատասխանատու։ Դու քո կողմից ճիշտ արա։ Մի սպասի, որ դիմացինդ էլ պիտի ճիշտ անի։ Աստված քեզանից է պահանջելու, ժողովուրդ ջան, չես կարենալու ասես դե Եվան տվեց։ Աստված քեզանից է պահանջելու։ Դու ինչի մեջ որ ես, դու տվյալ իրավիճակում ճիշտ եղիր։ Թե դիմացինը սխալ կանի, թե ճիշտ կանի, այդ թող հետո Աստծո դատաստանին։ Okay? Okay, Անիկուր ջան։ Ամեն։ Հալելույա։ Հիմա տեսեք, Աստծո խոսքը Եբրայեցիներում ասում է, մեկտեղ հավաքվել է, մեկ թողնի։ Պատվեր ասա։ Մեկ թողի։ Բալավ Տեր ջան, ախար դժվար է, գալիս եմ, դրա դերեսը չեմ ուզում տենամ, բայց դե լավ որ դու ես ասում էլի կեթամ, զորով կեթամ։ Կաշխատեմ այնց միտեղ նստեմ, որ այն ծերելնի, որ հանկարծ երեսը չտենամ։ Ու ծառայությունից հետո կփորձեմ սենց անկյուններով, բանաներով, սենց չեմ տեսե իրան, կամ բարև։ Դուզ գամ։ Ստեղ մի հատ պլեքսիգլաս պիտի կառուցեի, որ աթոռը թռնի, ինչ կմնի։ Մեր Աստված դիտավորյալ է այդ ամեն ինչի ուզում։ Այո, ինքը ուզում է։ Ու գիտի, որ լինելու են այդպես բախումներ։ Բայց ինքը Այմադեր պաչեն։ Այս բերանը շորացավ։ Շոր, ժամանակ ունենք, չեք քնե, չէ՞ լա։
Մեր Աստված ասելա գնա ու լինելու է, որովհետև դու ուրիշ ընտանիքում ես մեծացել, ինքն ուրիշ ընտանիքում, քեզ ուրիշ բան են սովորեցնել, իրան ուրիշ բան։ Ինքը իր ճիշտն առաջ տանել, դու քոնն ես առաջ տանելու։ Ու լինելու է բախում։ Նորմալ է։ Բայց մեր Աստված հետո ասում է, ես քեզ խոսք եմ տվել։ Այդ խոսքը ուսումնասիրի, հետո տես ոնց պիտի վարվես տվյալ իրավիճակներում։ Ու հետո լինում է բախում, էթում ես խոսում ես, բայց դու չգիտես ինքը ինչ է արել։ Ասեցինք, չէ, հա վիրավորել է, ճիշտ է, ճիշտ ես դու եղբայրս, քույրս վիրավորվել ես տեղին։ Բայց այն վիրավորողը քո վիրավորված լինելով դու դրանով վատություն չարեցիր։ Ու դու դրանով կապեցիր իրան Աստծու կողմից գործածվելու։ Որովհետև ժողովուրդ ջան, եթե մենք մեկին կապած ենք պահում, Տերը չի կարող այդ մարդու հետ աշխատանք տանի, որովհետև Տերը այդ տվյալ իրավիճակում ուզում է, որ մենք մեզ ճիշտ պահենք ու ինքը դրանով այդ մարդու հետ գործանի։ Եկավ քեզ նեղացրեց, ոչ թե ներվերը չունեմ, այլ այն մի հատ նստենք զրուցենք։ Այն մի հատ խոսանք, խի այ ախպեր, խի սենց է լավ։ Ու ասեն ձեզ, այդ խոսակցությունից հետո շատ անգամ էլի չեք գալու մի համաբանի։ Բայց մեր Աստված ժողովուրդ ջան չի ասում, որ եկեղեցու ամեն անդամին պետք է բերես քո տանը գահին նստացնես։ Ասում է համբերեք իրար։ Սիրով վարվեք իրար հետ։ Այդ սերը չի նշանակում, որ դու հետ ասես այնքան եմ շատ քեզ սիրում։ Այդ դրա մասին չի խոսում։ Այդ սերը ասում է կեղծավորություն մի անի իր հանդեպ, մի մատնիր, քո շահը իր հաշվին մի փնտրիր, թե գայթակղողի մասին ասա խոսում։ Ու եթե ասում է մեկտեղ հավաքվեք, այդ որ դեմից քարոզում են, այդ որ դեմից խոսում են, սովորացնում են, դուք այդ ընդունեք ու վարվեք դրանով։ Ուղղակի ինֆորմացիա մեկ ստանա, հա դեսել իմացա, այս դրա մասին չգիտեի հլա։ Ումա պետք եթե բան չի փոխվում քո կյանքում, սիրելիս։ Ումա պետք, ոչ մեկին։ Նույնա թե դու ինչ որ հիմնարկում աշխատես ու գան կողքից քեզ ասեն, լսի, ես քեզ խորհուրդ եմ տալի, որովհետև ես այս փորձով անցել եմ, գիտեմ, որ այս ձևով վարվես, հաջողության կհասնես։ Ու ինքը չի անում այտենց, բայց գիտի, որ դա ճիշտն է։ Ինչի համար դա ինքն ասել։ Մի հատ հաջորդ ֆոլիան բացենք։ Պողոսը ասում է. սրա համար ինքս ջանք եմ անում, որ ամեն ժամ մաքուր խղճմտանք ունենամ Աստծո առաջին եւ մարդկանց առաջին։ Ջանք, այդ ջանքը ինչ է։ Պողոսն ասում է, այդ իրավիճակների մեջ ժողովուրդ ջան, նորմալ է։ Պատկերացրեք մի իրավիճակ։ Այս աշխարհից մենք աշխարհից այսպես սպասում ունենք, այսպես։ Այդ աշխարհը, որ մի քիչ մեր սպասումները սենց է, ամենալավն են։ Հավատացյալից, եկեղեցու մարդուց մեր սպասելիքը ստեղ է։ Ու եթե ինքը այսքանն է կատարում աշխարհից շատ, էլի այսքանով պակսում է, հիասթափվում ենք, նեղանում ենք, գայթակղվում ենք։ Հովիվից այստեղ է։ Հելա հովիվը ստեղ բանարի իմ սպասումները իրականացնի, այսքանով կնեղանամ։ Ճիշտ է։ Ու տեսեք, մի հատ մարզիկ, որ ինքը առանց պատրաստվելու գնա ինչ-որ մրցույթների, այդ 100 կիլոն փորձի բարձրացնի ինքը կվնասվի դրանից։ Ու այդ վերքերը խորը կլինեն։ Վնասվածքը շատ խորը կլինի։ Շատ երկար կպահանջի, որ այդ վերքը բուժվի։ Բայց եթե ինքը վարժվել է,
Ոնց է վարժում, շերներես։ Էսա կանադառնանք դրան, բայց վարժվելա ինքը 1 կամած 20, 30 կիլո, 40, 50 եւ այլ։ Մինչեւ որ 100 կիլոն որ բարձրացնում է, իրան այդ չի վնասում, ընդհակառակը։ Այդ իրան օգնում է արդեն։ Օգնում է որ ավելի ուժեղանա։ Մենք ուժեղանում ենք մենակ այն դեպքում, երբ որ հասնում ենք մեր գագաթնակետին կարողության, շերներես։ Եթե ես կարող եմ այսքանը, բայց ընդամենը միշտ այսքան եմ անում, ես երբեք այսքանից չեմ ուժեղանա։ Ամեն, ինձ հետ եք։ Ու հիմա գալիս է մի պահ, որ այն մարդը ուղակի բարև չտալու պատճառով քեզանից կնեղանա, որովհետև ընդհանրապես վարժված չի։ Կողքով անցար, միգուցե չնկատեցիր նույնիսկ, բարև չտվեցիր, բայց ինքը դա նկատեց, ինքը նեղացավ քեզանից։ Ով ուզում է լինի։ Եթե հովիվն է, Իրանից մեծ բան է կարծում, մի հատ էլ բարևել չտվեց։ Որովհետև դու վնասվեցիր դրանից, ընդհանրապես պարապած չես որտև։ Այդ մի փոքր բան է քո մեջ վնասվածք տվեց։ Ու այդ վնասվածքը հիմա ժամանակը պետք որ բուժվի։ Ասում է, չէ, ժամանակն է լավագույն բժիշկը։ Չէ, լավ, ժամանակը չի անցնում, այդտեղ ավելի է խորանում։ Դու չես նկատում քո մտքով, բայց դա քո մեջն է։ Այդ վաղ թե ուշ արտահայտվելու է այդ վնասվածքը։ Ու հիմա գալիս է մի պահ, որ այդ բարևը չի, այլ ինչ որ մեկը բացահայտ բոլորի մոտ, բոլորի ներկայությամբ քեզ անպատվել է։ Դու դրանից նեղացար։ Այո, դու չէիր նեղանա այն բարև չտալուց, բայց դու նեղացար դրանից։ Ես չեմ ասում, որ դա տես չի լինում, լինում է ժողովուրդ ջան։ Բայց հիմա մեր գործը այդ դրանում ինչն է։ Նեղացած մնալ։ Ասեցի չէ, որ ամեն մեկս մեր համար ճիշտը գործենք։ Թե այն մնա կողքինը ճիշտը կանի, թե սխալը կանի, թող իրան։ Թող իր աստծո մեջ այդ գործը։ Դու քոնը արա։ Դու քոնը արա։ Ջանք եմ անում, որ ամեն ժամ մաքուր խղճմտանք ունենամ Աստծո առաջին եւ մարդկանց առաջին։ Պարապում է։ Ոնց է պարապում։ Տեսեք հաջորդ խոսքում է գրած։ Բայց ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին։ Օրհնեցեք ձեզ անիծողներին։ Բարի արեք ձեզ ատողներին։ Եվ աղոթեք ձեզ չարչարողների եւ ձեզ հալածողների համար։ Հայ, չեմ կարամ սկի երեսը տենա ոնց անեմ այդ Տերջանես։ Հիսուսը երբեք չի ասի աղոթի քո մոր համար։ Նկատել եք։ Ես չեմ ձեզ քաշարերում, որ հիմա ձեր մայրերի համար չաղոթեք, սիրելիներս, չէ, դրա մասին չի խոսքը։ Բայց Հիսուսը գիտի, որ դա sense տենց անում ենք։ Ինքը կարևորում է այն խոսքը, որ չենք անում, որ դժվար է։ Ու ասում է. Սիրեցեք ձեր թշնամիներին։ Ժողովուրդ ջան, թշնամին այսօր չեմ ասի լավ։ Թշնամին քեզ խփած մարդը չի, կամ քեզ հրացանով բանարած, վնասած, չէ, քո համար թշնամի կարանա լինի, որ քեզ վնասել է, որ դու գայթակղվել ես իրանից, նեղացել ես իրանից։ Ինքը կարա քո համար թշնամի լինի։ Օրհնեցեք ձեզ անիծողներին։ Անիծողը այնը չի, որ մոմա վառում սենց մի հատ են սատանայական խաչնանում ու սկսում անիծել, ես անիծում եմ դրան։ Հետ էլ կա, բայց այդ դրա մասին չի խոսքը։ Չէ, այն որ իր բերանից դուրս է գալի, անեցքի խոսք, դրա տիպը մի խոսքով դու գիտեք արդեն, չեմ ուզում այդ բառերը արտահայտեմ։ Հա, այդ անեցք է, անիծում է քեզ։ Ինչի համար, որովհետև նեղացել է քեզանից։ Բարին արեք ձեզ ատողներին։ Էս էլ արդեն այն մյուս կողմն է։ Ում որ գայթակղել ես։ Բարին արա, լավություն արա։ Ընես բան արա, որ կուզենայր քեզ անեն։ Եվ վերջում այս է պարապմունքը արդեն սկսում, ստեղից է սկսում։ Աղոթք արեք ձեզ չարչարողների եւ ձեր հալածողներին։ Այդ չարչարողն ու հալածողը մենք մտածի, որ նենց աթոռին կապած ես, սենց մեխը սենց մտցնում է քո վիզը, դրանով քեզ չարչարում է։ Իր համար չի ասում Աստված աղոթի, որ էլ ավելի ուժեղ սեղմի։
Չէ, ասում է հենց այդ մարդու մասին։ Որ քեզ ներվայնացնում է։ Որ դու գալիս ես, ստեղ նստում ես, ինքը չգիտեմ, իր ձայնը լսում ես փառաբանության ընթացքում, որտեղ մի քիչ են կոմա նստած, սկսում ես ներվայնանալ։ Այդ դրանց մասին է խոսքը։ Ու ասում է իրանց համար աղոթեք։ Հիմա ո՞նց ենք աղոթում, սիրելիներս։ Ինչ ենք անում։ Ես ես իմ կյանքից վկայեմ։ Ես այս մասին չէի խոսա, թե ինքս անձամբ է սրա մեջով անցած չլինեի, սիրելիներս։ Առաջի օրը սենց ալնում, Տեր ջան օրհնի։ Հաջորդ օրը Տեր ջան սորել օրհնի։ Անցնում մի շաբաթ, Տեր ջան, եթե կարաս օրհնի։ Տեր ջան, եթե քո գերբնական աստվածային իմաստության կամքի մեջ է, օրհնի իրան։ Եթե ճիշտ ես համարում, Տեր ջան, օրհնի։ Հետո շարունակվում է։ Շարունակվում է։ Տեր ջան, աղոթում եմ։ Ու սկսում ես բառերը մի քիչ շատացնել, բայց իրականում իմաստը չի փոխվում։ Նյութը նույնն է մնում։ Ուղղակի բառերը շատացում։ Քեզ թվում է, որ ահա հիմա ես ինչ աղոթք արեցիր։ Չէ՞։ Բայց իրականում էտա Տեր ջան օրհնի։ Ժողովուրդ ջան, էս է լավ մի ընթացք։ Հետո հասկացա չէ, սանով առաջ չեմ եթեմ, այդ վերքը չի բուժվում, այդ վերքը չի բուժվում, okay, ինչ արեցի, ասեցի Տեր, ես քեզ խնդրում եմ, ինձ օգնի, որ իրան կարենամ ներեմ, ես քեզ ուղղակի աղաչում եմ Սուրբ Հոգի, որ եռան տնես իմ մեջ, որ աղոթեմ իր համար, ես ասեցի Տեր ջան, խնդրում եմ քեզ ուղղակի, որ համարձակություն տաս բարձր աղոթեմ իր համար։ Ու մեկ-երկու ժողովուրդ ջան, սկսեցին այս բաներ աղոթել, որ ընդհանրապես իմ ընտանիքի համար եմ ես դա աղոթում։ Տեր ջան, օրհնի իրան ամեն բնակավարում, խնդրում եմ քեզ իր աշխատանքի վայրում, իր ֆինանսները, նենց օրհնի, որ հելնի ու թափի։ Օրհնելով օրհնի, խնդրում եմ քեզ, սկսեցի ուրախանալ իր ամեն մի հաջողության համար։ Սկսեցի տեսնել, որ չէ, ինքն էլ է Աստծո զավակ։ Մենակ ես չեմ։ Հետո շարունակեցի, որոշ բաներ փոխվեցի մեջ, բայց հələ էլի չէր, մի բան կարելի լա։ Հələ այն վերքը են սենց սպիացած, հələ այդ մնում էր։ Ասի Տեր ջան, բայց ոնց անեմ։ Տերն ասեց. «Բարի արեք ձեզ ատողներին»։ Ասեցի լավ ինչ անեմ։ Ու մի եղբորից մի հետաքրքիր կարոզ էի լսել, ինքը վկայեց սրա մասին, որ մի հատ նենց նվեր տվեց տվյալ մարդուն, որից որ գայթակղվել էր ինքը, նեղացել էր։ Նենց մի հատ նվեր, որ ինքը կերազեր այդ նվերը ստանալու համար։ Ասեցի Տեր, լուրջ ես ասում։ Հիմա այդ ես լուրջ ես ասում, ես էդ անեմ հիմի։ Մեր Աստված ասեց, կարաս չանես։ Դու նույնիսկ իրավունք ունես դժոխքում հավիտյան վարվես։ Ես քեզ չեմ խանգարի այդ հարցում, սիրելիս։ Մեր Աստված ասում է, ուզում ես բնավորություն ձևավորես, որ եկել ես այդ նպատակով ես եկել։ Ուզում ես բան փոխվի քո կյանքում։ Ուզում ես Աստծո արքայությունը տենաս։ Ուզում ես Աստծո երեսը տենաս։ Ուզում ես Աստծո ներկայությունը զգաս։ Ուզում ես Աստծուն վայելես։ Հնազանդվի խոսքին, անորեն մի եղիր, հնազանդվի իր բացարձակ իշխանությանը։ Ու եթե մի բան Աստված ասում է, մեզ թվացյալ մեզ ցավ է պատճառում, ու այո ցավ է պատճառում, թվացյալ մենակ չի, կներեք, լավ ցավ է պատճառում, ժողովուրդ ջան, դժվար էր, անկեղծ եմ ձեզ ասում։ Ես իմ կյանքում այն տարիներին հələ ես որ հիշում եմ, ես մեկ ինձ թարսներ, կարող է ասենց խփեի պարկեր։ Բարիս բուն իմաստով ժողովուրդ ջան չեմ չափազանցեցնում։ Դպրոցում հետո աշխատանքի վայրում են սկզբի ընթացքը մինչև իրական ապաշխարություն ունենալը։ Ինձ երկար էին նայում փողոցում, այն կան է, բան քիթակներ, բաներ, որ այդ մեզ նեղ
մի քիչ երկու շրջապատով ես, մեկը մի քիչ երկար նայեր, հերիք էր, կպնում էի։ Կռիվ էի մանգալի, որ ծեծեմ։ Ու լուրջ եմ ասում, չէ, լավ էր ստացվում մոտս, պարապած էի, կարում էի։ Իրոք կարում էի։ Ու մեկ էլ Տերն ասում է, չէ, պետք է ուրանաս այդ հպարտությունդ։ Պետք է թողես մի կողմ դնես։ Եթե ուզում ես, այ արքայությունը վայելես։ Եթե չես ուզում, գնա։ Էդ էլ արեցի, Ժորժ ջան, զգացի, որ հա, մեծ բեռ ընկավ։ Միևնույն ժամանակ չէի մոռանում աղոթել։ Ու մեկ էլ մի պահ զգացի, եկավ մի օր, որ սենց տեսա սիրով էի լցված։ Այ ասում եմ, այ բաչեմ։ Ու ես գիտեմ, Ժողովուրդ ջան, այստեղ շատերը կան։ Ու ես ասում եմ, ոնց որ կա, որ իրար ես չեք ուզում տենաք։ Կամած սկսեք, փոքրից սկսեք։ Այդ հենց աղոթով, Տեր օրհնի։ Սորել օրհնի։ Եթե կարա սորել օրհնի։ Ու սկսի գիտակցել, որ այո, պետք է դա քեզ բուժում ա բերում, ազատագրում ա բերում։ Եթե ինչ-որ մի բանից վիրավորվել ես, մեր Տերը չի ասում գնա նույնը արա, որ էլի ինքը նորից նույնը կրկնի ու նորից դու վիրավորվես։ Մի քիչ իմաստուն լինենք այդ հարցերում։ Okay? Բայց գալու է մի պահ, որ ինքը այդ նույն բանը կարող անի, բայց այդ նույն ձևով չվարվես էլ։ Որովհետև կա բացարձակ բժշկություն, կա բացարձակ ներում։ Ամեն։ Ու Ժողովուրդ ջան, այդ ներումից հետո քո մարմինն է բժշկում, քո ուրախությունն է գալիս, քո խաղաղությունն է վերադառնում, քո հանգստությունն է, որ գիշերը պարկում ես խաղաղ, ոչ մի մտածմունք չունես, ոչ մի բան սենց ներքից չի ճազմում, սենց սիրտդ սենց բանանում, որ դրանից քունդ էլ չի տանում։ Մենակ եկեք մենակ չվերագրենք մեր եկեղեցու մեջ կա ուրիշ մարդիկ էլ Ժողովուրդ ջան, որ տենց անելի։ Ու նույնիսկ կարող է եկեղեցուց լինեն ուրիշ եկեղեցուց, կապ չունի։ Բայց առաջնային եկեք էլ մեր մեջ էս հարցը լուծենք, որ հոգով ենք սկսել, մարմնով չավարտենք։ Okay? Այսքանը։ Հələ թողեք, բիտե, թողեք, բիտե։ Շնորհակալ եմ այդ ծափահարություններին, շատ շնորհակալ եմ, իրոք անկեղծ։ Բայց եկեք այդ խոսքով հիմա շարժվենք։ Բիտե։ Հալելույա։ Ու Ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, այդ ներումից հետո, այդ ազատագրությունից հետո, այդ բժշկությունից հետո, արդեն քո փառաբանությունն է սկսում արդեն իրոք փոխվել։ Սկսում ես այդ փառաբանության մեջ Աստծո ներկայությունը զգաս, Աստծուն վայելես։ Դրա համար է Ժողովուրդ ջան, որ նույն եկեղեցու նույն շենքում ենք, նույն դահլիճում ենք, կողքիդ նստածը կարող անես մի հատ վերապրում ունենա Աստծո հետ, որ դու կողքը կայանաց ասես, չէ լավ, բայց ես խի չեմ զգում։ Բայց վրա խի չեկավ այդ հոգին։ Շատ բարձ, որովհետև քո մեջ լկա բաներ, չներում։ Չես ազատագրել դու իրան, չես ներել, չես ուրախացել իր ուրախությունով, չես ուրախացել իր հաջողությունով։ Ու ասեմ ձեզ, եթե ստեղ ես դահլիճում ինչ-որ մեկը կա, որ այս խոսքը չվերցրեց իր համար, ոչ թե կողքինին, ոչ թե նրա համար, լսի է, ինչ լավ է, որ սոս տեղը կլսի։ Ժողովուրդ ամեն մեկին է վերաբերում, ինձանից սկսած, okay, վերցրեք ձեր համար, սա ձեզ է վերաբերում, ոչ թե կողքինին, okay? Հալելույա,
Եկեք մի հատ Աստծուն ծափարենք հիմա, հա։ Որովհետև այդ Աստված մեր բարին է կամենում, այդ Աստված ուզում է, որ մենք բժշկվենք, ազատագրվենք, ոչ թե որ ինքը կարենա մեզ օրհնի, ինքը ուզում է արդեն օրհնել է, որ այդ օրհնությունները կհասնի։ Ոչ չխանգարենք։ Հալելույա, հալելույա, փառք Տիրոջը։